Դսեղի դպրոցի աշակերտներն են։ Շատերը ոչ առաջին անգամ, բայց համակ ուշադրությամբ լսում են Թումանյանի տուն-թանգարանի տնորենի յուրաքանչյուր բառը իրենց մեծ հայրենակցի մասին։ Գրողի հայրն ու պապը քահանա են եղել։ Եկեղեցին, որտեղ սպասավորել են նրանք, անմիջապես տան կողքին է։ Աշակերտներն ուսուցիչների ուղեկցությամբ անպայման այցելում են նաև եկեղեցի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը 5-7-րդ դարի կառույց է, քանդվել է երկրաշարժից, վերակառուցվել է 1900 թվականին։ Մասամբ պահպանվել են գավիթն ու երկու ավանդատունը, դրանք բաց վարդագույն քարից են։ Վերջին անգամ եկեղեցին նորոգվել է Գուգարաց թեմի առաջնորդ ծեպու սրբազանի ջանքերով։ Եկեղեցու հիմքերին, երբ որ նայում ենք, եղել է սկզբնական շրջանում գմբեթավոր եկեղեցի։ Սակայն վերանորոգման ժամանակ գմբեթը չեն վերանորոգել, չի պահպանվել գմբեթը, միայն այս տեսքով է պահպանվել։ Արդեն 5 ամիս է վեհապար հայրապետի տնօրինությամբ այստեղ սպասավորում է Տեր Մասիս քահանա Վարդերեսյանը։ Ժողովրդի դսեղցիների վկայությամբ վերջին քահանան եղել է Հովհաննես Թումանյանի հայրը, Տեր Թադեոս քահանա Թումանյանը, որը վաղճանվել է 1898 թվականին։ Տեր հայրը ցույց է տալիս Թումանյանի հոր և պապի շիրմաքարերը եկեղեցու բակում։ Ասում է, որ հարակից խոտածածկ տարածքն ամբողջովին շիրիմներով է պատված։ Ենթադրվում է, որ հնում այստեղ են ամփոփվել ոչ միայն հոգևորականները, այլև պատվարժան գյուղացիները։ Հավանաբար Թումանյանի նկատմամբ ունեցած անչափելի սերն է փոքրիկ դսեղցիներից մեկին բերել այս մտքին։ Ձեր գյուղում ո՞վ է ծնվել, գիտես։ Հիսուս Քրիստոսը։ Հավատք ունեն, բայց հեռու են եկեղեցուց, փորձում ենք ամեն ինչ անել, հնարավոր եւ անհնարավոր, որպեսզի նորից ետ վերադառնան իրենց արմատներին, իրենց պապերի հավատքին։ Տեր Մասիսն ասում է, որ վերստին ակտիվանում է գյուղի հոգևոր կյանքը։ Նա հույս ունի, որ կկարողանա իրականություն դարձնել ձեռնադրության օրն ունեցած երազանքը՝ արժանի ու սիրված հովիվ լինել այս փոքրիկ հոտում։